Կիպրոսի բանկային համակարգի ճգնաժամը Հայաստանի Հանրապետության ֆինանսական կազմակերպությունների վրա գրեթե զրոյական ազդեցություն ունեցավ։ Հիմնականում մեր բանկային համակարգը թղթակցային հաշիվներով աշխատում է Եվրոպական, Կենտրոնական Եվրոպայի և Ամերիկյան խոշոր բանկերի հետ, որոնք որևէ կապ չունեին Կիպրոսի բանկային համակարգի հետ, չունեն վարկեր տրամադրած և ներդրած ավանդներ, ինչը հենց ռիսկի հիմնական աղբյուրն է։ Մարտի վերջերին Եվրամիության պահանջով Կիպրոսը, որը համարվում է նաև օֆշորային հարկերից ազատ գոտի, սկսեց հարկել բանկային դեպոզիտները։ Սա մեծ իրարանցում առաջացրեց հատկապես Ռուսաստանում, որի բանկերը մոտ 40 միլիարդ եվրոյի վարկեր են հատկացրել Կիպրոսում գրանցված ընկերություններին։ Հայ տնտեսագետների կարծիքով, եթե Կիպրոսյան ճգնաժամը ուղիղ չի ազդում մեր տնտեսության վրա, ապա Ռուսաստանի Դաշնության ֆինանսական անկայունությունը կարող է ազդել այդ երկրից Հայաստան փոխանցվող տրանսֆերների վրա։ Հիմնական ռիսկը, որ ռուսական տնտեսության, Ռուսաստանի տնտեսության հետ կապվում էր Կիպրոսում, դրանք խնայողություններն էին, այսինքն խնայողություններ Կիպրոսյան բանկերում։ Տրանսֆերտներն Հայաստան եկող հիմնականում դրանք գործունային եկամուտներ են կամ աշխատավարձից ստացվող եկամուտները, որոնք փոխանցվում են Հայաստան, այսինքն դրանք իրականում մեկը մյուսի հետ այդքան էլ կապված չեն։ Անդրանի Գրիգորյանը նաև վստահեցրեց, որ մեր ֆինանսական հաստատություններում չկան Կիպրոսյան պետական պարտատոմսեր, իսկ այն դուրերը, թե մեր բանկերից ոմանք ունեն Կիպրոսյան ծագում, պարոն Գրիգորյանը հերքեց։ Մեզ մոտ բոլոր բանկերը իրենց բաժնետերի հետ կապված վերջնական շահառուով բացահայտված են և գրանցված կենտրոնական բանկում, այսինքն մեզ մոտ ամեն ինչ թափանցիկ և բաց է այդ առումով։ Նարինե Երիցյան, Արթուր Ղարամանյան, IPFM։